Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, սիրելիներս, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է, դրամադրությունները բարձր։ Դե ինչ, հանդիպեցինք, խոհանոցում եմ, դա նշանակում է, որ պատրաստել եմ ձեզ համար շատ լավ բաղադրատոմս, համեղ և շատ հետաքրքիր։ Այսօր պատրաստելու ենք ավոկադոյով մեր կարելի է ասել նախուտեստը կամ աղցանը, ավոկադո, լցոնած ավոկադո։ Դե ինձ սիրելիներս, մոտեցնեմ էկրանը, ծանոթացնեմ բոլոր բաղադրիչների հետ և սկսենք պատրաստելը, մի գուցե ձեզ կհետաքրքրի, դուք էլ կպատրաստեք, կփորձեք, կհավանեք։ Սկսեցինք։ Ահա, այն ամենը, ինչը, որ մեզ պետք է այսօրվա մեր ավոկադոները լցոնելու համար։ Ուրեմն, ես վերցրել եմ 2 ավոկադո, լիմոն, ձու, սուրիմի, տունատեսակի ձուկ և լոլիկ։ Եվ այստեղ ունեմ մի փոքրիկ համեմ և համեմունքներից սև պղպեղ և աղ։ Այսքանը սիրելիներս, առաջի հերթին սկսենք ավոկադոից։ Ավոկադոն կտրում ենք 2 հավասար մասի, այ այսպես, այսպես, հեռացնում ենք կորիզը, կեղևը առանց վնասելու շատ զգուշությամբ տեսեք, առանց կեղևը վնասելու ես մաքրեցի ամբողջությամբ ավոկադոն։ Հիմա նույնը կրկնում ենք մյուս ավոկադոների հետ, այլ այսպես։ Սիրելիներս, ահա, տեսեք, սա նույնպես պատրաստ է։ Փոքրիկ մանր խորանարդիկների ենք բաժանում։ Ահա, սա կհեռացնում։ Եղևը պահում ենք, չենք շպրտում։ Հիմա ինչ ենք անելու, այստեղ ավելացնում եմ մի փոքրիկ աղ, շատ քիչ, ավելացնում եմ սև պղպեղ, ահա, և անմիջապես կիտրոնի հյութ, որպիսի ավոկադոն չսևանան։ Կուտախանենք և այս ամենը մի լավ խառնում ենք։ Ահա, սիրելիներս, սա թողնում ենք մի կողմի վրա։ Հիմա
Հիմա կտրատում եմ սուրիմին, մանը կտորներին, ավելացնում ենք մեր պատրաստած ավոկադոյի վրա։ Եվ հիմա կտրատում եմ լոլիկը։ Այսքան լոլիկը բավական է, այս մյուս կեսը չեմ օգտագործի։ Այստեղ չորացնեմ։ Ուրեմն, այստեղ ավելացնում եմ տունը տեսակի ձուկը։ Ահ, սիրելի ձեզ։ Եվ հետո մանր խորանարդիկներով կտրատում եմ մեկ ձուն։ Եվ մյուս ձուն, ես եփել եմ երկու ձու, թողնում ենք մի կողմի վրա, որովհետև դա վերջում մեզ պետք է լինելու։ Ահա։ Եվ մի փոքրիկ սոխ, ես սոխ շատ քիչ եմ ավելացնում, որովհետև իմ աղջիկը շատ սոխ չի սիրում։ Սող, եվ հիմա կկտրատեմ համեմ։ Համեմը նույնպես ինչքան հնարավոր է մանր։ Համեմը նույնպես կավելացնեմ։ Ահա, սա արդեն կդնեմ մի կողմի վրա։ Ահա, սիրելիներս, եվ այս ամենը կխառնենք։ Մի փոքրիկ աղ ավելացնեմ, մի փոքրիկ նորից սև պղպեղ, երբ վերջում ձիթայուղ։ Մի լավ կխառնենք, որպեսզի բոլոր համերը միանան։ Ահա, եւ հիմա կսկսենք լցոնել։ Սիրելիներս, լցոնեցի ավոկադոն և հիմա կտեղափոխեմ մատուցվող ափսեի մեջ։